թով անցել ենք բոլոր փուլերով, հղացքի մշակումից, ընդհուպ մինչև արդեն վերջին փուլում որոշում կայացնել, ինչ գուներանգներ ենք օգտագործելու արդեն տեսողական հատվածում, եւ մենք աշխատում էինք խմբագրի հետ, եւ հետաքրքիր էր, որ պատմություններից, օրինակ հայկական պատմության դեպքում, եկանք որոշման, որ կարիք ունենք պատմությունը սկսել նախաբանով, որպեսզի ընթերցողին, ով ենթադրենք պատահական հա գրախանութում գիրքը վերցնում է եւ նախապատմություններին ծանոթ չէ, ծանոթանում է թեմային, եւ հայկական պատմությունը առանձնապես ընկալելի չէր, քանի որ չէր ներկայացնում մեկ պատմություն, մեկ պատմության գիծ, մեկ սերնդի պատմություն չէր, այդ պատմության հետնախորքը ավելի խորն էր գնում, եւ մենք խնդիր ունեինք տրված ծավալի մեջ կարողանալ հնարավորինս իրականությանը մոտ պատկերացում ձևավորել ընթերցողների մոտ։ Հարաբերությունն է ինձ թվում է մարդկային գիծը,